Հաջան ուսացուն կախորդի նախագահ Աշոտ Ավալյան, վերջերս բացահայտ, եթե նախկինում քողարկված էր հակառուսական այս ագիտացիան տարվում, հիմա կարծես թե արդեն էլ կարմիրը հատվել է և բացահայտ հակառուսական հիստերիա տարածվում, Զաբուլինի ոչ ցանկալի անձ երկրի համար հայտարարում, կարծում եմ անգրագիտության վերջներ ենքան բանի մեջ են եղել, որ օրենսդիրով են տեղակայել, մինչդեռ դա գործադիր մարմնի լիազորությունների շրջանակների խնդիր է, և կարծում եմ, որ եթե Զաբուլինը չներ, Զաբուլինի փոխարեն կներ մեկ ուրիշը, երրորդը չորրորդ, այսինքն մի անգամից ոնց որ արտասրեցին ժողովրդին, որ մենք Ռուսաստանի հետ հարաբերությունները տանում ենք դեպի այլ ուղղությամբ։ Ինչ վերաբերվում է խաղաղության պայմանագրին, ես էլ եմ իմ ընկերոջ հետ համաձայն, արևմտյան պրոյեկտը դա բացարձակ հաջորդի շահերից չի բխում, ես անկեղծ ասած այդ ուղղությունները գետերը նայում եմ, չկա բացի խաղաղություն բառից, այդ խաղաղության պայմանագրի տակ արևմտյան պրոյեկտի որևիցե դրական պոզիտիվ բան չի եղել։ Իհարկե այլ ընտրանք ալտերնատիվ նաև ռուսական նախագիծնա, որը նույնպես համաձայն է, գոնե այստեղ Արցախի կարգավիճակի խնդիրը թողնված ապագային, այստեղ գոնե ինչ-որ բռնելու, խաղալու հնարավորություն կա։ Եվ մի կարևոր հանգամանք է, որ ճիշտ ասած զարմացնում է, մի քիչ Արցախն էլ ոնց որ թե ակտիվ չի, զարմանում եմ, թե անմիջապես իրանց հետ առնչվում, և կուզենայի, որպեսզի ընդդերից այս կայծը բորբոքվեր, որպեսզի ստեղ մի քիչ ավելի ինտենսիվ արագ պրոցեսները զարգանան։ Նո, հիմնականում սա այդ արևմտյան պրոյեկտին մենք կողմ չենք, ավելի շատ հակված ենք դեպի ռուսական նախագիծը, և միաժամանակ քննադատում ենք այս հակառուսական հիստերիան, որը լավ տեղ մեզ չի կարող տանել։